Էշյանի վրա են եղել։ Եթե յանը լինի, ախպեր էլի կասել կարող չնկատին։ Բլին։ Ստե ավտո չի եղել, ես անցել եմ այդ վարկյանին։ Ես այդ որ անցել եմ այդ 10-11-ի կողմեր։ Այդ երեխան արդեն կորած էր։ Դե 10 հոգի մարդ կար։ Ստեսադաշտի տակ են իրանք։ Սա է հա գետ տանող ճանապարհը։ Ինան դե եղել։ Զաբորը վերջն է եղել։ Այս թելերը որ զաբորը փաթած է։ Դրա վերջը խաղալուց է եղել։ Պապին ասում ես տեսա տեր քարով sense զաբորը բերան խաղում էր իրան։ Ինձ ոնց կարելի sense գերանցել եթեր։ Հա իրանք շտեն ինձ ժողովուրդը նստած 10 հոգի չտեսան երեխան գնաց գետ։ Դու հավի ճուճ չէր։ Երեխան Էշյանի վրա է անետացել։ Մի չգիտեմ։ Մենակ Աստված գիտի դրա տեղը։ Փրկարարներս որոնողական աշխատանքների հետ կապված ինչ են հայտնում ձեզ։ Առաջ մեզ ոչինչ, բայց մարդիկ աշխատում են սրտացավ ձևով։ Շատ նորմալ մարդկային ամեն ինչը մի կողմ դրած մենակ աշխատում են գտնել երեխան։ Այս չեն կարող։ Մի բան էլ չի հայտնաբերվել, թեկուզ երեխու կոշիկների, չորերից, ոչ մի բան։ Առանձնապես դրա համար ոչ մի բան չեն կարող ասել ցավոտորը։ Ես այդքան էլ վստահ չեմ, որ գետում կլինի, քանի որ չենք կարող ասենք, չենք տեսել վերջնականը որ կողմն է եղել, դրա համար էլ վճկարում ես հա ասես, վճկարում ես չի ասես, այդ ծևի այդ բանը։ Զանգեր եղել են, ճիշտ է, եղել են, որ ասել են, օրինակ երկու անգամ տավուս զանգել են, ասում է հենց միացրին երեխու լաց եկավ ձայնը ու անջատեցին։ Դրանց հետո ինքը զանգել է, չեն պատասխանել, հետո արգելափակել են հեռախոսը։ Հետո նորից է զանգ եկել, նույն ձևի նորից է անջատել, բայց դե չգիտեմ էլ։ Ես հուսով սպասում ենք ինչ-որ մի։ Բայց ինչի են նստես նման բան արել զանգել լացի ձայն միացրել։ Բայց չգիտեմ ինչ այնքան մարդիկ կան, մարդ կա ուրիշի տխրության վրա են ուրախանում է։ Ինչ ասեմ, կարող նման անասուններ էլ կան էլի, որ ուզում են ուրիշ բան չեմ ասեմ, ցավոտ։ Թե չէ առանձնապես չեն զանգել, դաժե գրած է, որ սենք դրամ են արժարճարկե, ինչ-որ է պահանջ է, չէ տենց բան է չի էլի։ Եղել է, որ զանգի հետքերով դուք ինչ-որ ուրիշ քաղաք գնաք և իջև անգամ մեծամոր։ Չէ, այդ եղել է բան, այս մարգարայը զանգել են, ասել են ձեր երեխուն հանում են երկրից, այդ առաջի օրն է եղել երևի։ Դեստից դե մեր հարմար չի էլ է, տղես էլ զանգել ընկերներն են գնացել, տեսել են այդ երեխուն մեր վիդեոներ են կուղարկել, նմանացնելով երեխուն, տեսել են ուրիշ երեխա ու վերջ։ Են ոչ մի բան։ Հետի սկզբի օրերն էլ է։ Բայց հիմի տենց բան է։ Ես իմ սպասում ենք մի լավ լուրի էլ։ Հիմա որքան որ շատ է այդ կեղծ տեղեկությունները Facebook-ում եւ այլն, խնդրեմ դուք դիմեք, հա, որպես Տիգրանի պապիկը, ինչ այդ մարդկանց ինչ ունեք ասելու, որ էլ չտարածեն նման տեղեկություն։ Ես ուզում եմ ասել, որ եթե չգիտեն ճշմարտությունը, թող քթները չխութեն ամենտեղ, հավայսից բաներ տարածեն։ Մեզ նոր գիտես ինչքան դժվար է այդ բադ լուրեր լսել։ Գոնե մարդն են, այս պայմանում, այս րոպեին մի քիչ զուս պահեն իրանց։ Այդքան բան ասել։ Իսկ այդ զանգերի հետ կապված իրավապաներին դիմել եք։ Դե իրավապանները կուրսի են։ Ցույցում աշխատում են էլի։
Ամեն ինչ չի, որ պետք է բացահայտեն իրավապահները, որ թվում է իրանց գործը իրանք լավ էլ անում են։ Աստված, որ երեխուն չվնասեն, մեր միակ երազանքն է դա։ Ես հիմնականում ավելի շատ երեխուն, որ գողացել են այդ բային եմ էթում։ Ասենք ջրի պահով, ոնց որ հավատս չկա, որովհետև մենք դե աշխատելուց ենք էլ է, մեր կողքով անցնելուց, եթե անցներ ոնց ելներ կնկատեինք։ Ես կողմով էլ դժվար գնացած ելնի հողամասով։ Չէ, սենց դեպքստը չի էլ է։ Մեր ես տղուն երեխուն, չէ, այդ հավատանը ինքը դաժե մենակ դուրս չի եկե, Պաստանի կամ մուր հետ, կամ հուր հետ, մենակ դուրս չի եկե։ Չենք էլ թող է, որ դուրս կա նախ, 2 տարեկան էր ինչ։ Ետ մի պահն ամենակ մնաց է, որ անետացել է։ Մեն էլ մենք ոնց որ խապնվեինք էլի, որտեղ խաղում է, ես վերջի անգամ ես եմ նկատել երեխում խաղում էր ճանապարհին։ Ես էլ արխային, որ տան առաջ է, երևի կգնա տուն կամ կգա մեզ մոտ։ Կամազների մոտ։ Հա, դե տոտրեքի մոտ։ Էլ է, թե չի ուրիշ բան չի լցարատանը։ 7 օր, արդեն 8-րդ օրն այդում։ 7 օր, արդեն 11-ի կողմերը լռացա, որ չկա արդեն Տիգրանը։ Հուսանք գոնեք մի տեղից մի ցենք ելնելի։ Սր որոնողական աշխատանքները ո՞ր։ Շարունակվում է։ Առավոտներ գալիս են, ստից սկսում են, որտեղից որ իրանց պատկերացումով կարող է երեխանը գներ, այդտեղից սկսում են մինչև ծովինար։ Ամեն օր, այսօր նորից էլի նոր խումբեր եկել, գիրովականից են եկել, դրանք մասնավորներ էին էլի, իրանց լոտկեքով բանում։ Մարդիկ աշխատում են, բարի խիղճերով, օգնում են ամեն ձևի, ասենք հոգեպես։ Հալիս են տուն էլ շատ են գալիս էթում, թե հոգեբաններ, թե ես չգիտեմ ցավոքան, չգիտեմ ինչ կլինի։
լսելով անմիջապես իջեր ենք գետի ափերով, ոնց նայեցին ոչ մի բան չկա, հետ գետերին դե հետ կթողել, պլյուս դե մեր կայնաստեղ 10 հոգի մարդ կար, դերին տեսադաշտի տակ ոնց կարի անել տաներ, կամ ընդա երն ու պապիկը, եզդիկ բոստան աշխատում, դերին գետյան ես առաջի վարգանից ասեմ ես վարկած էր շեմ, չգիտեմ մի, վերև աստված կամ ու Եք աստված գիտի տեղ, աստված չանի գետան գնի, աստված չանի, մի տեղից ինչ-որ դուս կա, թեկուզ ուշ, բայց գետի անդան պրգություն չկա, ոչ բան չեն գտնի գետից, որ կողմից ինքը կարա մտնի ջուրը, նայրենք ոչ մի հատ հետք, մի քանի հոգով ենք, գնաց ենք իրանց բանի, տան կողմից որ կարար եթեր, էլի ոչ մի բան, ընդե որ անցնել բաներ շուր տալու իրա վրա, չեր կարա եթեր իշներ ընդե գետը քարերի մճով ընդե նորմալ մարդը չի կարա իշնի։ Այսինքն հարթ ճանապարհ չի, հա, Չէ, ոնց է դա գետը ինքն մի տեղ ընկնելու էր, մի տեղ մի բան թողելու էր, մի վնաս տալու էր իրան։ Երեխեն էլ նոր 2 տարեկան չկալ էր նոր եղավ։ Չէր կարա, չեմ հավատում գետին։ Ով ինչ է գրում, ինչ են ասում, չգիտեմ, գետը ես չեմ հավատացի առաջի վարքյանից։ Էլ ինչ վարկածներ կան բացի գետը։ Ինչո՞, անիտացի է, այլ մոլորականներ տարան, ինչ իմանամ աղ։ Երեխեն իրա պապու ես ժողովրդի աչքի թեմից անետացավ։ Չգիտեմ աղ։ Ման են գալիս առաջի օրվանից, արդեն գետը լրիվ ուսներս գետից պրծելա։ Գետի մեջ էլ ասեղ գցին գտնի երևի։ 1000-ից ավել մարդ աման գալիս, էլ կամավորներ, 1000 դրոններով ու ինչերով իշաններով ու չգիտեմ վադալազներ կրկրվան Սևանի ջրի տակ ես տեսել եմ մաշկով ասելով չի, սատից բաներ են գրում լոտկեկով, կամերաներով միջև, որտեղ ջուրը մտնում ծովինար ընդել դաժի կամերան տարել են տեսել ոչ մի ձև չկա տեղում կամերա է չացրին, հենց առաջի օրն էր երկրորդ օր գնաց որ նայան մի հատ որ գալիս լսում է լիճը նայան էլի ինչ ասես, ազարատ կոշիկ ու շոր գտան, երեխից ոչ ման չկա, էլի եմ ասում աստված չանի, երեխեն կետ են գացալնի, ես չեմ հավատում, չոր մետերից այտնվի, ողջ առուս, ես տղն եմ հավատում, առաջ օրվան չգիտեմ աղբեր, մի ով ինչ ակրում, ինչ սաթեր են գրում, իրանց լայվերի, տեղեկություններ եք ես ընթացքում համ։ Ինչ ասես, էլ գիշերվա 1003 Օրդեին զանգեմ մի հատ անասունից անունդ, երեխի լաց ու կոծեր տրեց, երախոսին չերել խոսում անջատին ինչ ասես անում են, լիժբը պող աշխատեն։ Զանգել են պապային, Տիգրանի, ինչ-որ լացիցային են միացրել։ Լացիցային միացրել, էդ մեծանողն ինչ անի, չգիտեմ, համարատավին ոստիկանություն մի կբացայտ են ուղեր, Մենակ լացիցային է Հա, միացրել։ լացիցային ու անջատերին, երկրորդ անգամ զանգել են անասան։ Որ պապա իր համարը կծած է, չի բանել սայթ, որ գտնելու բեն զանգյան իրան կապնեն են, չգիտեմ։ Իստո հազար ապսոս, լավ երեխային, լավ ընտանիք, խելոք ես միշտ անցյա դարձեր եմ, երեխեքին քրոջը պարտեզ ենք տարել իրեն մեր խելոք ընտանիք աշխատող, չարչարվող, ոչ գող, ոչ կծող։ Չգիտեմ, ով ինչ է գրում, ով ինչ ասում, սաղ սութ է, սաթի վրա է։ Ինչ բան չեմ կարասում։ Զանգին են մի առաջի դե երկրորդ օներ, բա երեխեն մեր մոտ իջևանում է։ Ելան ախպեր գնացին ասան իջևան, ասում է տարօրինական ասում, օքեյ կան։ Դրանից հետո զանգին չգիտեմ որտեղ, մեծամոր էր, որտեղ էր այդ Արազյան դաշտյան, էլի, զանգոտեր չի, մեր տանց բռնեն, կախավանան են զանգողներին, կապշունի գիժա օքեկանա, դրանց իրանց տեղը դիտանեն։ Դից զանգելու բան ես մոմենտ, դրա ծանողն ինչ վիճակի մեջ է ծանողները մի հատ էլ անգնեն տանասուններ հետևից։ Աղացամ դե աշխատի դրանց վրա այդ դրանց նմանների։ Էսի հանակ մասխարություն չի, էսի մեծ մարդ ընկներ, ընկեր են շատ են, ընկեր խեղտված աններ են, էլի սաղաներ են, բայց ես երեխեն անմեղ արարած անօգնական, պրոստո ափսոս հազար ափսոս է երեխեն, սաղ վրով կարա լինի,
Գիտեմ իրանց ով է բերողը, իրանց ովանավոր մի հատ տղա էր Chrysler-ով իրանց հետ։ Էն էլ այստից միջև բոգը ջրի մեջ էր, աշկիտեմ սա որ հա? Այդ բերող էլ են դիկներին։ Այդ բենզապիլաներով, տապորներով մի հատ ճուկ, մի հատ բան չթողում սրտացավ մանին գալիս օրը սարև դրանք։ Հնդիկները։ Հա, բոպիկ այստից ջրի մեջ միջև հզնել։ Առավոտից երեկոյից 4-րդ օրն Սետկեկով գցում են գետը, որ ասենք Աստվածաշանի մետերից ելն երեխեն չէ թա դեմնարն են սրտացամ անին գալիս ալալ են տանց այդ բերող ինչ գիտեմ մի ովանավորն ով էր իրանց սաղով կարացերը դրոններով մանան եկեր շներով ալալ լինի ով ինչ արա ալալ լինի իրան գոնե գտնվի այդ երեխեն մետերից դուրս գա ողջ եւ առողջ Այս պային այդքան չի հիմա։ Այս պային մոտ 60 դրամը հենց այս պային աշխատում։ Ոստիկանություն դերը ոչ ասած չգիտեմ, սաքսիաների գարի չի ասում։ Ես մեր մասով ասում։ Ես ներքին գործերի նախարարության, փրկարարծառայության, Կոտայքի մարզային փրկարարական վարչության պետի տեղակալն եմ Հոգնդապետ Ստեփան Ստեփանյան։ Պարոն Ստեփանյան, ներկայացնեք Տիգրանի որոնողական աշխատանքն հետ կապված ինչ եք արել, ինչ փուլում է գործընթացները։ Ամսի 4-ից սկսված, մայիսի 4-ից սկսված մինչ այս պահը որոնողափրկարարական աշխատանքների ներգրաված են եղել շուրջ 400 փրկարարծառայողներ, ոստիկաններ, կամավորներ, համագյուղացիներ եւ գյուղից եւ հարակից գյուղերից փրկարարծառայողները առաջի օրվանից սկսած գետի ամբողջ երկայնքով իրականացրել են որոնողափրկարարական աշխատանքներ եւ ես մինչեւ այս պահը իրականացնում են ներգրաված են եղել Կոտայքի մարզային փրկարարական վարչության ենթակա բոլոր ստորաբաժանումներից շեշտ փրկարարներ, ինչպես նաև հատուկ նշանակության ջրափրկարարական ջոկատից եւ հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնից փրկարարներ։ Ներգրաված են նաև ոստիկանության մեծաթիվ ուժեր, որոնք այն վարկածները, որ փրկարարծառայությունը առաջ է քաշում կամ համագյուղացիները, հարազատները առաջ են քաշում, ոստիկանության Եթե փրկարարծառայության գործառույթներից դուրս է, ոստիկանությունը սկսում է իր գործառույթն իրականացնել։ Ինչ աշխատանքներ են այս պահին ընթանում։ Այս պահին եւ Մարմարիկ գյուղում եւ հարակից ամբողջ տարածքներում եւ գետի ամբողջ երկայնքով իրականացվում են որոնողափրկարարական աշխատանքներ։ Այսօր ջրասուզակը հենց այս հատվածում մի քանի անգամ սուզվել է։ Մենք փորձեցինք ջուրը դադարեցնել այս պահին, ինչպես տեսնում եք այս հատվածում, մենք մի փոքր հնարավորություններ ունենք ջրի հոսքը մի հատվածից թուլացնելու։ Թուլացրեցինք, ջրասուզակը սուզվեց մի քանի անգամ, հա, այս տարածքը նույնպես ուսումնասիրվել է, բայց դեռ ոչ մի բան չկա։ Այն որ գետն է ընկել այդ վարկածը ինչպես է ձևավորվել։ Արի ջան, դրանք այդ վարկածներից մեկն է, որը փրկարարծառայությունը այս պահին ուսումնասիրում է։ Մնացած բոլոր վարկածները, եթե փրկարարծառայության մասով է, փրկարարծառայությունը զբաղվում է, եթե ոստիկանությունն է զբաղվում։ Բազմաթիվ մարդիկ են հարցաքննվել, մեքենաներ են ստուգվել, փրկարարծառայությունը, ինչպես նորից չկրկնվեմ, այս ամբողջ երկայնքով արդեն որերորդ անգամ տնից միջև այս հատվածները որոնողափրկարարական աշխատանքներ իրականացնում։ Իսկ ինչ վարկածներ կան ուրիշ։ Վարկածները հիմնական վարկածներից մեկը սա է, որը մենք անում ենք։ Հարակից տարածքներն ենք ման գալի։ Չգիտեմ, բոլոր վարկածները, որը հնարավոր եւ անհնարին ձևով իրականացնում ենք։
Նաև այլ տեղում են, չէ՞, Հա, իհարկե, հենց այս պահին մենք խմբեր ունենք նաև Աղբյուրակի ջրամբարի վրա, պարբերաբար մոտորանավակներով դուրս են գալիս ջրի վրա, իրականացնում են որոնողական աշխատանքներ, այնտեղ կուտակված շատ աղբ կա, հա, ամեն վարքյան շատանում է, փոխվում է, եղածը բերում է ջուրը նորից իր հետ, հենց այս պահին մաքրում են ու մանրակրկիտ զննում են տարածքը։ Երեխայից ինչ որ իր գտնվել։ Մենք գիտենք, որ երեխան այդ պահին եղել է կապույտ վերնաշապիկով, շալվարով, ջինսի նմանվող, հա, եւ կարճնվի բոթասներով։ Բոլոր փրկարարները եւ ոստիկանության աշխատակիցները, որոնողափրկարարական աշխատանքներին ներգրաված տեղյակ են, ինչ համազգեստով է եղել եւ դրա շուրջ իրականացում։ Որևէ բան չեք գտել։ Որևէ բան չեն գտել դեռ։